Բարի եկո ժողովուրդ ջան։ Մի քանի օր ճշտարտ տեսանյութ չեմ անել, հետևում էի Հայաստանում տիող իրավիճակին, նաև Իսրայելա-Պաղեստինյան պատերազմին, եւ ուշադիր զննում էի բոլորի գրառումները, բոլոր այն նոր դեմքերն ու դեպքերը, որ ի հայտ են եկել եւ տեսանյութ են տարածում, եւ մոտավորապես 2 օր ես լսում եմ մեղավորների մասին գրառումներ ու տեսանյութեր եւ իհարկե կարդում եմ գրառումներ։ Եվ ես որոշեցի փորձեմ այս 2 օրվա ընթացքում հասկանամ, թե ովքեր են այն մեղավորները, որ մենք այսօր գտնում ենք այս իրավիճակում։ Փորձեցի գնամ նաեւ նախկինների մեկնաբանությունները, տեսանյութերը եւ տեսա, որ նրանք շատ աշխուժ բողոքում են, որ ներկայիս իշխանությունները են մեղավոր։ Եվ ես որոշեցի, որ ներկայիս իշխանությունները մեղավոր են։ Գնացի, սկսեցի նայել ներկայիս իշխանությունների տեսանյութերը, Նիկոլ Փաշինյանի հարցազրույցները, եւ տեսա, որ չէ, սրանք չեն մեղավոր, նրանք են մեղավոր։ Ճիշտ ասած, փորձեցի նորից հետ գնացի, հլա ասեցի, հիմա թե կարողա լավ չեմ նայել, կողը նրանք խափում են, ու նորից նայեցի նրանց գրառումներ ու տեսանյութերը, ասում տեսնում չէ, սրանք ասում, որ սրանք են մեղավոր։ Իտոգում ինչ ստացվեց, մոտ մի 2-3 անգամ Էսյանեյան անելուց հետո հասկացա, որ երկուսն էլ մեղավոր են, երկուսն էլ պատասխանատու են։ Եվ հետաքրքիր մի բան իմ աչքով ընկավ, երբ որ ժողովուրդը ինքնաբուխ ովքի է հելնում, սկսում է բողոքել և պահանջել, և նախկիններից և ներկաներից, երկուսը միասին սկսում են մեղադրել ժողովրդին։ Մտածեցի, ասեցի, կարող է ժողովուրդն է մեղավոր, իսկապես, հլե մնա թելը նայեմ, հլե էլի, այս մարդիկ մեղավոր չեն, նրանք 34 տարի սրբի նման աշխատել են, այս երկիրը ծաղկեցրել են, փողոց ես դուրս գալի, ոտերը սայթակում է, որովհետև սա փողոցները ոսկուց է։ Ու նայեցի, սկսեցի հետևել ժողովրդին, ու տեսա, որ չէ, ժողովուրդը մեղավոր չի, ժողովուրդը մեղադրում է սրանց։ Հալա ֆաս, փորձեցի հասկանամ, լավ, ասում, կարող ես եմ մեղավոր, կարող ես եմ մեղավոր, պրոստ իս մարդիկ հլը չգիտեն, կարող վաղը մի հատ հելնեմ գնամ դատախազություն, բողոք գրեմ և պահանջ ներկայացնեմ, ասում, խնդրում եմ, կարակ մի հատ ինձ ցույց տա, թե ով է մեղավոր։ Մենք կորցրել ենք 12,000 քառակուսի կիլոմետր հայրենիք, ու ոչ մեկ մեղավոր չի, ու այսօր ամեն օր մեկը մեկին քննադատելով, հայհոյելով մանա գալի և ասում է, որ տեսեք, սրանք են մեղավոր, նրանք ասում են, նրանք են մեղավոր։ Իտոգում վերջում ստացվում է, որ երբ որ ասում են, տեսեք, մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում, ժողովուրդն ընտրել, իտոգում 34 տարի շարունակ ճաշված են կեղծիքները, են կապիկությունները, են խաբեբայությունները, սրիկայությունները, որ իրականացվել 34 տարվա մեջ, ասում են, որ ժողովուրդն է մեղավոր, պատճառը ժողովուրդն է, ժողովուրդը չի կռվել, թքած նրա վրա, որ ժողովրդին զենք չեն տվել, թքած նրա վրա, որ ժողովրդին մեջքից հարվածել են, թքած նրա վրա, որ մի միլիարդից ավել զենք կար, բայց ժողովրդին չզինեցին, որ ժողովուրդը իր հողի, իր տան, իր օջախի համար, իր խոմակ չպայքարի, ժողովուրդն է մեղավոր։ Ու ես գիտեք ինչ եմ հասկանում, հասկանում եմ, որ մեր երկրում իրականում մեզանից խլել են հասկանալու, որոշելու հնարավորությունը, կողմնորոշվելու հնարավորությունը, մեզ չեն թողում, որ մենք կողմնորոշվենք։ Վերջի Երևանի ավական ու ընտրությունները ձեզ օրինակ, կային մարդիկ, ովքեր որ երթուն կրակ էին ուտում և հայհոյանք էին տալի, այսօր իրար հետ ախպերություն են։ Ես հասկանում եմ, որ 34 տարվա մեջ մեզ սովորացել են խաբելու, սենց ասեմ, այդ բնազդի վրա, որ մենք սովոր ենք այդ խաբելու, խաբված լինելու այդ բնազդի վրա մեզ սովորացել են, մեզ հասցրել են այն աստիճանի, որ մենք հազարավոր զոհեր ունենք, բայց այդ հազարավոր զոհերի վերաբերյալ միած սուկ չի հայտարարվում, ընդհանրապես չի խոսվում դրա մասին, ամեն ինչ դժգույն էր, ամեն ինչ վատ էր, գորշ էր, ու սա տեղի է ունենում հայազգի հետ, Հայաստանում։ Բայց մի պահ նայում եմ աշխարհում տեղ ունեցող կոնֆլիկտներին, նաև աշխարհակաղակական այս իրավիճակին, ու տեսնում եմ, որ ոչ Ուկրաինան, ոչ Ռուսաստանը, ոչ Իսրայելը, ոչ Պաղեստինը, այսօր ոչ մեկ չի ասում,
Ես մեր երկրի այս հատվածը, այս հողի հատվածը շատ դժգույն է։ Արեք տանք հանգիստ ապրեն, խաղաղ ապրեն, ընդհակառակը։ Ինչ ենք տենում Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության մեջ անապատի, բարիզ բունի մաստով ավազի համար հազարավոր զոհեր կան։ Երկու կողմում վճռական է տրամադրված, որ իրանք մի միլիմետր չեն նահանջելու, կրվելու են մինչև վերջի արյան կաթիլը։ Իսկ մենք ունենք դրախտավայր, դրախտավայրը բարիզ բունի մաստով տվեցին Թուրքին, ու մենք մինչև մալը մեղավորներ ենք փնտրում։ Ու ես նայում եմ, թե ոնց ասենք խոսքերի մեջ, ասում եմ, որ ռուսն ամեղավոր, արևմուտքն ամեղավոր, չինացին ամեղավոր։ Ու ես ունեմ հասկանամ, ես նույնիսկ ինտերնետում փորձում եմ փնտրել մեր պատմության մեջ մի այնպիսի իրավիճակ, որտեղ որ ռուսը կամ ամերիկացին կամ անգլիացին կամ ճապոնիան կամ չինաստանը կամ մոգոլները կամ թաթարները, պարսիկը, ոնց ուզում եք վերցեք, իրանք մեզանից ավելի հայ են եղել։ Եղել է այդ ձեր պատմության մեջ մի դրվակ, ու չեն գտնում։ Չեմ տեսել մի դրվակ, որտեղ որ ինչ որ մեկը պարտավոր է գա մեր փոխարեն կռվի, որ մենք ապրենք լավ, հանգիստ, չաղ ու բախտավոր։ Մենք ունենք մի պետություն, որտեղ 34 տարի թալանել կեղեքես, սպանել, խապել են մեզ։ Սպանել են, խապել են մեզ։ Ու այսօր մեզ համոզում են, որ մենք այդ տարբերակներ չունենք։ Եթե մենք համաձայնվենք 5 պլյուս 2-ին, մենք միգուցե մի փոքր հողակտոր ունենայինք։ Ու ես իմ մեջ հարց եմ տալի, ես ի՞նչ պետք է համաձայնվեմ Արցախի որոշ տարածքի կորստի հետ, զուտ նրա համար, որ դուք 34 տարի թալանել ու սպանել եք, կողոպտել եք մեզ, խաբել եք մեզ, մեր թիկունքում որոշումները կայացել ու փաստաթղթել եք ստորագրել, ի՞նչ պետք է մենք դրա հետ համակերպվենք։ Մենք ի՞նչ պետք է համակերպվենք զուտ նրա համար, որ դուք ձեզ ապահովել եք ձեր թորներով, ծորներով, ամեն ինչով մի 100-150 տարի առաջ հարստությունով մեր ընդերքից, մեր երկրից թալանած, ու մենք պետք է համակերպվենք Թուրքիի հետ ապրելու հետ, գաղափարի հետ։ Խի, ինչի՞ պետք է ես համակերպվեմ, ինչի՞ պետք է ես խաբված ինձ համարեմ, ինչի՞ պետք է ես մալի պես գլուխս կախեմ ու նայեմ, թե դուք ոնց եք ինձ հերթական անգամ ապուշի տեղ դնում։ Իմ հողը, պատմական, պապական հողը տվել եք Թուրքին, ասում եք միջազգային իրավունք ա, ի՞նչ միջազգային իրավունք։ Ցույց տվեք այս աշխարհում տեղի ունեցող կոնֆլիկտներից մի տեղ, որտեղ երկու կողմը չեն խոսում միջազգային իրավունքից։ Պաղեստինցիները ավելի թույլ են զինված, քան թե իսրայելցիները, բայց ատամներով կռիվ են տալիս։ Հենց այդ կռիվ տալու համար էլ այսօր աշխարհը բաժանվել է երկու մասի, որտեղ մյուս կողմն էլ է կռիվ տալիս, իսկ մենք կռիվ չենք ուզում տանք։ Մեզ ասում են պատերազմ, մենք հողը տալիս ենք, որ մարդ չզովի։ Յա, հողը տվինք, էլ մարդ զովվավ, ինչքան տալիս ենք, ինքան զովում են։ Ստացվում է, որ ոտես չի, որ դեդքան էլ ճիշտ չի։ Ադրբեջանցիք իր քոշոր ցեղնելով հանդերձ ձեր են առնում մեզ, դարձել են խաղացող տարածաշրջանում։ Մենք դարձել ենք տարածաշրջանի չէ, աշխարհի առաջ դարձել ենք ոչնոտ։ Ոչ մեկ չի ուզում մեր հետ խոսա։ Մեր հետ խոսալուց մեզ այնց ուզում են։ Իսկ դուք համակերպվող եք, խաբեք ձեր ժողովրդին։ Ես ինձ հարց եմ տալի, խիպտ ես համակերպվեմ նրա հետ, որ դուք 34 տարի ոչ կոմպետենտ ու ոչ ազգային քաղաքականություն եք վարել, ու երբ որ նայում եմ ձեր շուրջ բոլորը հավաքված են մարդկանց, ովքեր ես 34 տարվա ընթացքում եղել են իշխանություն կառավարության մեջ, ուրեմն խելացի մարդ չեմ տենում, 90%-ը բարիզ բունի մաստով կատարյալ ապուշ է, դիպլոմ առած մարդիկ են, բայց այդ մարդիկ զբաղվել են մեր դիվանագիտությամբ, մեր բանակով, մեր ներքին սոցիալական հարցերով։ Նիկոլ Փաշինյանն ասում է, նախկիններն են մեղավոր, իրանք են տվել, իրանք լավ չեն աշխատել, լավ, համաձայն եմ, բա դու ո՞նց եկար իշխանության, եթե նախկինները լավ աշխատեին, չթալանեին, դու իշխանության չէիր գա, այսօր նախկինները կլնեին ներկա, քո տեղը իրանք կլնեին։
18 թվի ներկայ իշխանության, որտեղ նախկինները վատ էին աշխատում։ Ինչ փոխվավ։ Նախկինները վատ էին աշխատում։ Թալանում էին, հասկացանք, ժողովուրդը ելավ, հասավ հեղափոխություն։ Հիմա չունենք Արցախ, 150 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության պետական սուվերեն տարածքից թուրքերը մտել նստել են, դուրս չեն գալի, ու խոսում են անկլավներ վերցնելու, Տիգրանաշեն վերցնելու մասին, մարդ վախենում արդեն լսի։ Եվ որ այսօր իշխանությունները կամ անդիմությունը հելուն խոսում են տալու կամ չտալու մասին, արդեն մարդու սիրտ ա պայթում։ Դու հասկանում ես, որ սա մի բան է։ Հիմա ինչ ենք տալու։ 34 տարվա մեջ մեզանից խլեցին մեր արժանապատվությունը, դուրս ես գալի փողոց, մարդիկ լուռ են, մարդկանց աչքերի մեջ չարություն կա, ատելություն կա։ Նախկինների ժամանակ մարդիկ ատում էին Սերժին, Սերժն ատում էր ժողովրդին, վերցնենք, նախկինները, ասենց ասեմ, ավանական չասեմ, ատում էին իշխանություններին, իշխանություններն ատում էին ժողովրդին, ժողովրդի իշխանություններին։ Հիմա բոլորն ատում են բոլորին։ 5 տարվա մեջ մենք դառանք սևու սպիտակ։ Մենք դառանք կլան, թուրք, էս, կամեն։ Բայց չէ՞ որ հեղափոխության ժամանակ, երբ որ հեղափոխությունը տեղ ունենում, ընդհակառակը մարդկանց դա միացնում է։ Երբ խոսում եք սիրո մասին, հենց խոսացիք սիրո մասին, ես երկիր լեզվա մատելությամբ։ Ես արդեն չեմ ուզում մտածեմ, երբ որ դու խոսակ ատելությունից, ինչ կլինի մեր հետ։ Լավ, ես չեմ խոսում բոլորի տեղը, ինձ հետ իրավունքը չեմ վերապահում, բայց ես խոսում եմ իմ տեղը։ Ես հայ եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչի պետք է ես համակերպեմ ինչ-որ մի բան տամ թշնամուն, որ զուտ նրա համար, որ դուք ձեր աշխատանքը 34 տարի ճիշտ չեք արել։ Ինչի, ինչի պետք է ես ինքս մեղադրեմ ինձ նրա համար, որ դուք այսօր լավ եք ապրում։ Բայց 100 հազարավոր մարդիկ այսօր զրկվել են տնից, տեղից։ Ինչո՞ւ է մեղավոր ժողովուրդը։ Ամբողջ օրը մի հացի, մի փոր հացի համար մարդիկ առավոտից երկում չարչարում են, վարկերի տակ ճռռում են, տուն են կորցնում, տեղ են կորցնում, չեն կարողանում ոտքի կանգնել, որովհետև կոկորտներին նստած ամեն ինչ։ Խոսալու դեպքում ավելի շատ ոստիկան ունենք, քան ստե բանակ, ու ավելի լավ աշխատավարձ են ստանում, քան ստե մեր զինված ուժերում աշխատող տղեկը կամ դիշկերում կանգնած մեր տղեկը, մեր ախպերները։ Ի՞նչն է փոխվել։ Սա է ժողովրդավարությունը։ Աշխարհը կոչ արեց, տասամիս կոչ, մեզ կոչելով կերակրեց։ Բոլորը մեզ կոչելով կերակրեցին, փափուկ պարզ դրեցին։ Ձեր հետ իշխանությունն է, տոնդիմությունն է, բոլորը միասին կեղտոտեցիք ժողովրդի ջեբերը, ու այսօր նայում ենք ու հասկանում ենք մեր վրայից այնքան եք ժողովրդավարը մեր ջեբերը, որ այսօր ժողովրդավար հոտ ա գալի մեզ, ժողովրդավարության հոտ ա գալի մեր ջեբերից, կեղտոտել եք այդքան ամեն ինչ։ Ինչ ունենք, 100 ավտոբուս, ասֆալտած փողոց, անորակ, դա էլի կար։ Ձեր հորդանիս չեք բեր է հետի։ Ես երկրի պետության պետ բյուջեն հոր ձեր հոր դուքյանի գանձարանը չէր։ Բարել ենք օրենքի երկիր։ Որտեղ օրենքը։ Որ օրենք հովագրված, որ մենք պետք է մեր արժանապատվությունը, մեր հայրենիքի մի մասը զիջենք, որ մենք ու հետո ապրենք մի քանի 100,000 թուրքի հետ, լավ ու ախպերավարի։ Ո՞նց եք դուք դա պատկերացնում նրա։ Խոսում եմ միջազգային իրավունքներից, կանոններից, թե ինչ կարա լիներ, եթե լիներ, կամ չլիներ, բալասան։ Լավ, դուք գիժե՞ք, թե մեզ եք գժի տեղ դրել։ Դու լուրջ մտածում եք, որ մենք 34 տարվա մեջ այնքան ապուշ ենք կտրել, որ արա դուք ինչ ասեք, ձեր սրնգի տակ պարելու ենք։ Վաղ ինչ եք անելու, Եռաբլուրի անում եք փոխելու, որ թուրքերն իրանց վատ չզգան, որ հանգարց, երբ որ մենք խաղություն
կնքենք իրանց հետ, նվաստացած իրավիճակով, երբ որ ապրենք իրան գանստե, ոնց ուսեն, նենց ուսեն մեր հետ խոսեն, մար չեմ կարող պատկերացնեմ դրսի հայերի իրավիճակը, կարգավիճակը, Ռուսաստանում, Եվրոպայում, Ամերիկայում, մենք ինչ դառնանք, աշխարհի ոչլոտ է, ու պատճառով, ով ամեղավոր, տասատ գնդապետ, մի հատ գեներալ, էլ ոչ մեկ չի հիշում գրանդակեր Սորոսներին, թալանչիներին, թալանազները, որ միլիարդներով 34 տարի թալանել են, իբր պետքա կոպեկ առ կոպեկ հետ գար, Եվրոպաներում էսօր ապրում են, իրանց ռանչոներում, գիտեմ, տեղյակ եմ, նայմ ես այդ պետություններին նախանձում ես, 400,000-ից ավելի զոհ կա ռուս-ուկրաինական պատերազմի այս ժամանակ հատվածում, ես տարիների ընթացքում, ես ոչ տեսա մեկը ասեր Ղրիմը դժգույն քաղաքա, տան խաղը ապրենք, ամեն մի գյուղի համար ատամներով կռիվ են տալի մարդիկ, որտեղ դա իրանց մի մասն է, պապական հողն է, այդ եղբայրասպան պատերազմի մեջ պատկերացնում եք այսօր Իսրայելն ու Պաղեստինը իրար միայն կարգի ջախջախում են մեկը մեսին, հողին են փորձում հավասարել մեկը մյուսին, ոչ մեկ չի խոսում, որ այդ անապատը, որտեղ ոչինչ չի աճում, բացի փշից ու տատասկից, դժգույնը ապրելու տեղ չի, արիտանք հանգիստ ապրենք, մարդիկ ազատությունը, անկախությունը ուզում, մենք մեր ազատությունը, անկախությունը ո՞վ են տալի, Թուրքին, խապկանք ու սուտը սարքել են դիվանագիտություն ու քաղաքականություն, հա, մեզ հայոյանքով են ղեկավարում, մեզ ստիպում են մետ քֆուր տալով, մենք մտածենք ձենք լրենք սուսում ենք, թաղա ձև, հա, մեզ ղեկավարելու, խելոք չպահեցիր քեզ, քեզ կգան գլխին կբամփեն, ու գլխին կբամփեն, կարա, դու կո՞ւմ եք ուզում վարձնեք, կարա, մեզից հող տանեք, կարա, ինչին համակերպենք, ես մեկս, ինչին պետք համակերպեմ, ձեր թերությունների, ձեր սխալների, ձեր թալանացի համար ես պետք համակերպեմ, ես կորցնեմ, ես տամ մերը երեխուն, զավակին կորցնի, հայ մանուկին թուրքը մորթի, ու ես պետք համակերպեմ, ինչի համար, որ դուք ձեր թորներով, ձեր թուրեքով ու պորճել պորճի լակոտներով լավ ապրեք Եվրոպաներում, իմ հայրենիքը ծախելով, դրան համակերպեմ, ո՞ր մասին համակերպեմ, ասենք, հոր իրե գրուզավիկ բերնատար ինքնադիր պակիստանցու չգիտես ինչ անգալի, ռուս ուկրաինացի, վաղը ասել է ժողովրդավարությունը, իրանք մեծամասնություն են, դրան համակերպեմ, այլասրվածությանը, պղծությանը, երեխեքին դարի մասա հակցրել է դեղին, դրան համակերպեմ, ինչի համակերպեմ, դուրս ես գալի փողոսակ բարիկը, Շենգավիթ երրորդ մաս Դավթաշեն գնում ես, բրնայմ ես ասել խոսումը, որ երեխեքին են ծախում տեղ, ո՞ր մասին համակերպեմ, դեգրադացիայի, դա ժողովրդավարության մի մասն է, էտա ժողովրդավարությունը, խոսում ես, վեկեր հարձակում են վրետ, միանում են թուրքերի, հարձակում ես, սկսում են իջեք պագելը, կարծիք ես հայտնում, են մի կողմից են հարձակվում, մենք ոչ մի տեղ խոսելու իրավունք չունենք, մեր հողի մեջ մեզ փորձում եք համ սոցցանցերում, համ ֆիզիկապես, համ հոգեպես, բարոյահոգեբանական տեսակետից սարքեք ճոտ, ու ես դրան պետք է համակերպեմ որպես հայ, ինչի համար, որ դուք ձեզ լավը զգաք, ոչ շարունակեք բենտիներով, միլիարդները, տակները, բիզնեսներով ձեզ զբաղվեք, թքած ունելով ժողովրդի վրա, ցույց տվեք մի պետություն, որտեղ դիրքերում առաջնագծում կայնած զինվորը սպան պետք ավելի քիչ ստանա, քան թե քաղաքում աշխատող ոստիկան, ցույց տվեք արտաքին ոլորտում կամ դիվանագիտական ոլորտում մարդկանց, ովքեր գիտեն իրենց ամերիկ
բացի կուրորեն ոչինչ չանելուց, անկապ դուրս տալուց։ Մենք հասել ենք նրան, որ Արցախի ղեկավարների կամ գեներալներին, որոնց ես անձամբ խեղդամակ կամ էի, միանշանակ, բայց այդ մարդիկ այսօր Թուրքի ձեռքում են, այսօր մեզ համոզվում, մենք պետք է ուրախանանք, մենք պետք է դրան լավ նայենք, ճիշտ նայենք, դա լավ է, մենք պետք է ատենք մեզ ավելի շատ ինքներս մեզ, քան թե Թուրքին, ես դրան պետք է համակերպվեմ, հանուն ինչի, հանուն ձեր լավ ապրելու, ոնց կային միլիարդատերը տես մնացին, բանկերում վարկերը ոնց կա ժորդը, ոնց ճաղում էր այդ վարկերի, դա տես մնացին, որ մասին համակերպվենք, ստիպում եք ենքան, որ մենք ենքան պարակվենք, այլևս են անհատական, հասկանանք, որ ոչինչ չենք կարանենք, թողնենք գնանք, հեռանանք ես երկրից, որ վաղ ասեք, չգնայիր, մնայիր, պահեիր, դրան, որ վաղը թուրքը, այլ հազար տեսակի, այլ ժողով մարդիկ սենց, պտա ամբողներ գալացվեն ես երկիր, ու դուք ասեք, դու չգնայիր, նրանք եկան, նրանք են ապրում հիմա, նրանք են տերը, ես երկրի, դրան եք ուզում հասցնեք, վեքեր կան մտում են ասում են հայ տղամարդը պարտվեց, լուրջ, ուզում եք մարդկանց ցույց տաք, որ Հայաստանում չկա 10-20-25,000 տղա բուխով, են որ եղած չեղածը տեղը, որ կարա հերնյասիլը հերիք եղավ, բոլ եղավ, լուրջ, լավ եք մտածել, դուք լավ եք մտածել, դուք գիտեք այլասերվածներով ու դարմյասա պիղծ վիժվածքներով կարանալու եք մարդկանց աշկերը վախսում, ուտեք նրան ձեր դաբրոն ունեն, հա, մի բան մարդիկ մի բան կապնեն, միատ թարսնային, վարկյանական գալի գլխին կայնում եք, բայց իրանց ճանապարները բացա, ոնց ուզեն, իր ձև ուզեն կարանալասրեն, հա, սո ցանցերում կլինի, թե որտե ուզումա, դրանով մարդկանց արժանապատվությանն եք կպնում, վախաստում եք, ասում եք, նայեք խելոք մնացեք, թե ձեր արժանապատվությանը կկպնենք պուբլիշնի, դուք մտածում եք, մենք ձեր արժանապատվությունը չենք կարա կպնենք, հա, անենց հայոյանքն էլ գիտենք, որ երևի ձեր երազ ու ամենավատ երազում դուք դա լսած չեք կլնի, այդ որ մենք թույլ չենք տալի դա մեզ ասել, որտեղ դա մեր դասերակություն, որտեղ մենք հայ ենք, բայց դա չի նշանակում, մենք պայքարել չգիտենք, մենք կռվել չգիտենք, ու մենք նստելու ենք նայենք, թե ոնց եք պասերով մեկը մյուսին վիժված կու անբարոյականի վաստակ ասում, բայց կամերաներից դուրս իրար հետ լավ էլ ախպերություն եք անում, սպասում եք, թե երբ պտի ես ինչը էն ինչը հանձնեն, որ գնակ հաջորդը գա, որ ասի սպասեք, երկար ժամանակապետ, որպեսի հասկանանք ինչ ատեղի ունեցե, հա, հետ եք ուզում, դրան եք մեզ տանում, որ մենք համակերպվենք մեր ցավի հետ, մորթվելու հետ, մենք դառնանք զո, մուրացկան, մենք չենք համակերպվելու, ես չեմ համակերպվելու, ես վստահ եմ, ես տանյութ տեսանյութուն նայող շատ մարդիկ կա, որ չեն համակերպվելու, որ ծնողը կհամակերպվի, որ երեխայա կորցրե, որ զավակը կհամակերպվի, որ ծնողը կորցրե, որ աղբերը քուրը կհամակերպվի, երբ իր հարազատը իր աղբերը քուրը չկա, որ ծնողը կհամակերպվի, որ իր երեխուն իր առաջ, իր աչքի առաջ թուրքը մորթել է, ի՞նչ մուրամ, խաղաղություն, ո՞ւմ ճանաչեմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որի մեջ մտնում է իմ հայրենիքը, ո՞վ ձեզ թույլ տվե դուք այդ ձեր որոշում կայացնեք, ձեր ասած 680,000 հայ է, այդ դուք որ ընտրվում էիք, գալիս էիք վլաստի, դուք ասել եք այդպես բան, որ մենք ստորագրելու ենք Արցախը տանք Թուրքին, անկլավներ տանք, չեք ասել, մի բան ասում եք, մի բան անում եք, հետո մի բան ու ուժ բան է խոսում, ու մտածում եք, որ մենք հավի հիշողություն ունենք, ու երբ որ հասկանում եք, որ ժողովուրդը հասկացել է, սկսում եք հազարներով թուրքերի հետ միասնաբար հարձակվել էր ժողովրդի վրա, հայհոյանքներով ամեն ինչով, որ մարդիկ կանայք, երեխեքը, այն մարդիկ, ովքեր որ գրագետ են,
կամտավորական են կարծիքին հայտնում լրեն, որ հասկանան, որ դուք իրանց ծնող երեխա մեր եք քրֆում, երեխա եք քրֆում, որ մարդիկ արժանապատվությունից ելնելով իրանց բլոկ եք անում, որ չկանան ձեզ պատասխանեն, որ սաղի աչքի առաջ գցեք մարդկանց, հա, դու տեղներս բռնել եք մեր թասիվ ու արժանապատվությունը, պատիվն ու պարտությունն է, էդ է ձեր ուժը, դրանով եք ուզում դուք մեր երկիրը տաք թուրքին, էդ ձեր զենքով, մի լավ իմաստուն մարդ ինձ ասավ, սա ինձ մի քանի ամիս առաջ, որ այսպես էլ մեր երկրի բոլոր իշխանությունները չհասկացան հայ հոգեբանությունը, որտև նրանք երբեք հայ հոգեբանությունը հասկանալու ցանկությունը չեն մեծել, որ հայը, երբ որ ոտքի կանգնի, բոլորից հետ անխտիր պահանջելու է, բոլորից հետ հետագնալու ու գա ու հարց ու պատասխան ուզելու ձեզանից, ու այդ ժամանակ, երբ որ ժողովուրդը դուրս գա ու ասի, ես չեմ համակերպվում, ես իմ արժանապատվությունը չեմ ծախում, ոնց որ դուք ծախեցիք 44 տարվա մեջ մեր ամեն ինչը, այդ ժամանակ ինչ եք ասելու, ով է մեղավոր,